տոնն էլ է։ Տիգրան Օհանջանյանի տոնն էլ է։ Ես եկել եմ իշխանություններին հիշեցնեմ, որ իմ տղային չմոռանան, որովհետև արդեն մոռացել են։ 7 տարի է իմ տղային սպանել են, հոշոտել են ու ոչ մեկը պատասխան չի տվել։ Իմ գալու նպատակը միայն դա է։ Այսօր ես չեմ գնացել գերեզմաններ, եկել եմ այստեղ բոլորի հետ միասին տոնելու բանակի օրը։ Ինչի փչացրեցին։ Ոստիկանները ինչի փչացրեցին մեր տոնը։ Դուք ուզում եք ներս մտնել, թույլ չեն տվել։ Չէ, մենք ուզում էինք գնալ Ազատության հրապարակում, ուղղակի կանգնել։ Մեր երեխեքի նկարներով, պաստառներով, որ մենք էլ ենք մասնակից բանակի օրվա կապակցությամբ։ Մենք էլ ենք ողջունում Արմենի խիզախությունը, բայց չէ որ Տիգրաններ, Արթուրներ, Վալերներ, Արայիկներ զոհվել են ու ոչ մեկը սպանվել են, ոչ թե զոհվել են, սպանվել են գազանաբար ու ոչ մեկը 7 տարի, 10 տարի, 4 տարի, ոչ մեկը պատասխան չի տվել։ Այդ հրամկազմին, այդ գեներալներին այսօր մեդալներ են բաժանել, ովքեր սպանել են մեր երեխեքին։ Մենք դրա համար ենք այսօր եկել։ Ուղղակի մեր ակցիան անելու, կանգնելու լուռ ու գնալու։ Մենք պատրաստ չէինք սենց քաշքշուկ եւ այլն։